Գնեք Սանկերամիկա կամ Լոգարսենյակի կահույք եւ ստացեք նույն գումարի չափով ծորակն ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Պարոն վարչապետ, մինչ Հայաստանի իշխանությունները նոր կոմունիկացիաներով խաղաղ տարածաշրջան են նախագծում, փորձում ներգրավել կամ ներգրավում միջազգային գործընկերների, Ադրբեջանի նախագահը անում է հայտարարություններ, որոնք հակասում են Վաշինգտոնյան պայմանավորվածությունների խաղաղասիրական ոգուն։ Ինչպես կմեկնաբանեք Ալիևի վերջին հայտարարությունը, որում Սևանա լիճը անվանում է ոչ հայկական անվանումով, խոսում է ադրբեջանցի փախստականների վերադարձից, որը այս փուլում հղի է լուրջ ռիսկերով, կարելի է այս հայտարարությունը գնահատել որպես հետքայլ խաղաղության process-ից։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ձեր հարցով իրականում դուք ինձ շատ դժվար վիճակի մեջ եք դնում։ Ինչու՞։ Որովհետև հիմա ես ձեր հարցին, ես երկընտրակի առաջ եմ, ձեր հարցին պատասխանելուց առաջ, արդյոք ընդգծեմ, որ Ադրբեջանի նախագահի ձեր ասածը չի արտահայտում ամբողջ պատկերը։ Որտեվ Ադրբեջանի նախագահ ասել է, որ ցարական քարտեզներում, եթե նայենք, Սևանա լիճ չկա, կա այլ անուն։ Ինչ որ անում։ Հասկանում եք, եւ ինչու է անհարմար իրավիճակ, որովհետեւ հիմա եթե ես այսպես վարվեմ եւ ասեմ, գիտեք ինչ, Ադրբեջանի նախագահը ոչ թե ասել է, որ Սևանա լճի անունը Գոյչա է, այլ ասել է, որ եթե նայենք ցարական Ռուսաստանի քարտեզներին, այնտեղ չկա Սևանա լիճ, կա դժվար է նրանով, որ ես փոխանակ ձեր հարցին պատասխանեմ, նախ պիտի պարզաբանեմ, թե ինչ ասել Ադրբեջանի նախագահ, բայց իրականում ես մեկնաբանեցի արդեն իմ ելույթում, որովհետև եթե նայենք ցարական ժամանակների քարտեզներին, դե գնանք ուրեմն նայենք, ես բաների մասին ասացի Կիրովաբադի եւ Կիրովականի մասին ասացի, Ելիզավետպոլի ու Ալեքսանդրապոլի մասին չասեցի։ Այսինքն մենք պետք է ընտրություն կատարենք։ Մենք պետք է ընտրություն կատարենք։ Ինչ վերաբերվում է վերադարձի թեմային, պատմական հայրենիքի կոնտեքստ, դա շատ վտանգավոր բան է, որովհետև ընդ որում ընդհանրապես արդեն ասացի խաղաղության տրամաբանության համար, որովհետև եթե պատմությանն ենք հղումանում, պետք է նաև բան անենք։ Տեսեք, ասում ենք 2025 թվականի օգոստոսի 8 Այդ կոնկրետ կարող ենք ասել ամիս ամսաթիվ եւ մեկնարկային կետ։ Կարող ենք ասել 2024 թվականի ցավոք չեմ հիշում կանոնակարգը երբ է ստորագրվել, սեպտեմբերին եւ հոկտեմբերին վավերացվել է։ Կարող ենք կետը ասել։ Եվ կարող ենք ասել այսա քաղաքական մեկնակետ է, որի վրա կառուցվում են մեր process-ները։ Պատմական հայրենիքը ո՞ր թվից է սկսում։ Պատմական հայրենիքը ո՞ր թվից է սկսում։ Մեր թվարկությունից առաջ 70-ականները օրինակ կարա լինի այդ պատմական հայրենիքի մեկնակետ։ Կարա լինի, թե չէ լինի։ Այսինքն որը մեկը համաձայնա, նախ այս հարցը ճշտենք։ Մեկը կասի 50 տարվանն է, ասցի, կան ուժեր եւ մարդիկ, ովքեր ասում են ամենալեգիտիմ մեկնակետը 1920 թվնա, լեգիտիմ մեկնակետը 1920 թիվնա մարտից նոյեմբեր ընկած ժամանակաշրջանը։ Դրանից ավելի լեգիտիմ հենք պատմության գոյություն չունի։ Եվ կհիմնավորեն մարդիկ։ Մի մասը ասում է 500 տարի առաջ։ Ուշադիր ելնենք, եթե մենք գնում ենք պատմական մեկնակետի տրամաբանությամբ, հազար ներողություն, հույս ունեմ շատ լուրջ չեք ընկալի, կամ Մոնղոլիան կարող է մեզ ասի մի հատ շատ լավ, եկեք բան ունեմ ձեզ ասելու։ Վերջերս եմ ես Մոնղոլիայում եղել եւ ուզում եմ իրանց հետ նորմալ հարաբերություն է, դենց վախ վխելով կամած զգույշ գնացել եմ հանկարծ չասեն, այս մեր, ինչ կա մեր
Դրանից առաջ Իրանը կարա ասի։ Կարա ասի, ինչ եք քննարկում։ Ընդ որում երբեմն ես ձեզ ասեմ, մի այսպիսի զավեշտալի պատմություն ա եղել Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջև։ Ուրեմն մի բանավեճի ժամանակ, չասեմ որտեղ է տեղի ունեցել այդ բանավեճի եւ մասնակցությամբ, կողմերից մեկը մյուս կողմին ասել հա հիմնավորելու համար իր քաղաքական դիրքորոշումը ասել է դու գիտես որ մեր լեզվով զանգ նշանակում է զանգ կողմերից մյուսը ասել է դու գիտես որ մեր լեզվով էլ է զանգ նշանակում զանգ ու ընդհանրապես հետո պարզվել է որ այդ զանգը պարսկերեն է նշանակում զանգ Հիմի ումնա պատմական ճշմարտությունը։ Ումնա պատմական ճշմարտությունը։ Արաբական երկրները Բյուզանդիան հույները որ սկսեն մակեդոնացուն հիշել ընդհանրապես։ Հռոմը իտալացի մեր գործընկերները։ Այսինքն մենք ուր կհասնենք։ Ես էլ եմ ասում, մենք այդ պատմությունը կարդացել ենք եւ մենք իմ գնահատմամբ արդեն իսկ ստեղծել ենք նոր պատմություն, 2 տարվանն էլ է պատմություն։ Նոր պատմություն։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք այդ պատմության ստեղծումը։ Հա, այդ ընթացքում եւ էլ եմ ասում Ոչ կասեմ բարեբախտաբար, ոչ էլ կասեմ դժբախտաբար։ Պատմական սոցիալ հոգեբանությունը մի բան չի, որ սենց ռուբիլնիկը քաշես ու կանգնացնես, անջատես, անջատիչով։ Մենք պետքա կարողանանք անցյալը տարբերակել ապագայից։ Ընդ որում ապագան այսօր է եւ ապագան նույնիսկ 2024 Ապագան նույնիսկ 2024 թվականն է։ Մենք արդեն 2 տարի ապրում ենք ապագայի մեջ։ Հիմա պետք է ընտրություն մենք շարունակելու ենք ապրել ապագայի մեջ։ Որը այսօր է։ Եվ դա մեր ռազմավարությունն է։ Հիմա նույն տրամաբանությամբ ես ձեզ ուղիղ ասեմ։ Նույն տրամաբանությամբ երբ որ Ադրբեջանը բան անենք, մոնիտորինգ անենք, Ադրբեջանում կարծիքները եւ այլն ժամանակ առ ժամանակ ներկայացնում են թե ինչ զեկույցներ կա օրինակ Ադրբեջանում այսպիսի դիսկուրս կա ասում են Հայաստանը ճիշտ չի ասում կեղծում են որ տարածքային ամբողջականությունը ճանաչել են Ադրբեջանի ոնց են հիմնավորում ասում են բա ինչ է միջև մի ազգային ժողովում Լեռնային Ղարաբաղի դրոշները դրած իրենց ընկալումն է Ասում են դե եկեք մենք եւ օրինակ տենց է եկեք մենք ասենք գյոյչա Տեղել ասում են դե որ ասին գյոյչա եկեք ասենք բան Գանձակ ասենք եկեք ասենք կովսական եկեք ասենք քաշաթաղ Իրանք ասում են տեսեք ասցին ջրական եկեք ասենք որ Երևանը հին ադրբեջանական քաղաք է Ու ասում են Երևանը հին ադրբեջանական քաղաք է։ Այնտեղ նայում են, այստեղ նայում են, ասում են, տեսեք, ասին Երևանը հին ադրբեջանական քաղաք է։ Եկեք հիշենք, որ Արամյանցն ու Մանթաշյանն են Բաքվի նավթի տերը։ Բա Ադրբեջանն էլ ասում է, որ Խորհրդային Միությունը այդ ապօրինի զավթել է բաները։ Շատ լավ, դե ուրեմն Արամյանցի եւ Մանթաշյանի սեփականությունը, որպես մենք ժառանգորդներ, հասկանում եք ուր ենք հասնում, ուր ենք գնում։ Սխալ ճանապարհ է։ Ու ընդ որում, այստեղ բացի մեր երրորդ կողմի Հայաստանի եւ Ադրբեջանից դուրս Այսինքն Հայաստանի Ադրբեջանի մի ներկայացուցիչ չկա, որ ինքը սկզբանե սենց բան ա եղել, իմաստուն ա եղել, եւ այս տրամաբանությունից դուրս մենք բոլորս եղել ենք այդ տրամաբանության մեջ, որովհետեւ մենք մեր երկրների, մեր ժողովուրդների սոցիալ հոգեբանության կրողներն ենք։
Մենք մեր պատմության զավակներն ենք եւ սպառողներն ենք, այո, բայց մենք պետքա հարց տանք մեզ, մենք ի վիճակի ենք քաղաքական առաջնորդություն ստանձնել։ Այդ հարցի պատասխանը տվել ենք։ Մենք այդ հարցի պատասխանից չենք հրաժարվելու։ Դա մեզ համար ռազմավարություն է։ Եթե որևէ մեկը հրաժարվելու է կամ հրաժարվում է, թող ուղիղ ասի։ Ակնարկների կարիք չկա։ Ակնարկները չեն էլ աշխատի, որովհետև ունենք լեգիտիմության, որովհետև այդ ակնարկները եթե նույնիսկ լինեն, դրանք լեգիտիմ չեն, որ լեգիտիմությունը բխում է ընդունված փաստաթղթերից։ Հետևաբար, ես օրինակ, երբ որ մի օր է լինում, որ Հայաստանում ինչ որ մի պատճառով ներքաղաքական, մշակութային, որևէ պատճառով տեսնում եմ, որ այդ խոսույթը ակտիվացել է, ես գիտեմ 1-2-3 օր հետո կամ 1-2-3 ժամ հետո Ադրբեջանից հայելային խոսույթները գալու են։ Հետո Հայաստանից հայելային արձագանք, մինչև սոցիալական ցանցերում լինի մի չկանխատեսված իրադարձություն, որ երկու կողմերին էլ ասենք չգիտեմ, ինչ որ մի հատ իրադարձություն։ Ասենք շոու բիզնեսի հետ կապված։ Ասենք Ջենիֆեր Լոպեսի համար կամ ֆուտբոլի հավաքականներից մեկի հաջողությունը կամ անհաջողությունը։ Բոլորը կմոռանան պատմական հայրենիքի բանի մասին, մինչև դիմացի կողմը հիշեցնի դիմացի կողմին։ Եվ ես ինչի համար եմ սրա մասին խոսում։ Որտեղ ես հասկանում եմ, որ չենք հաղթահարելու առանց խոսելու։ Պետք է խոսենք։ Որովհետև ընդ որում պետք է արձանագրենք, որ եկեք չփնտրենք մեկնակետը, որովհետև դա էլ է ծուղակ։ Որովհետև ես տեսնում եմ, որ շատ դեպքերում Հայաստանում մարդիկ չեն տեսնում փող կապերը բանի, այդ երևույթների, քաղաքական խոսույթների, ընդ որում երբեմն էական չի, ընդդիմադիր թե կառավարական։ Եվ Ադրբեջանում էլ չեն տեսնում։ Մենք պետք է խոսենք սրա մասին։ Պետք է խոսենք սրա մասին, եւ ես ուրախ եմ, որ այսօր առիթը կա, եւ ես խոսում եմ դրա մասին, եւ սա հրապարակային խոսույթ է, եւ մենք այս գիծը տանելու ենք։